Գրաճանաչությունը սկսվում է դպրոցից, ուստի սերագրքի հանդեպ պետք է սերմանվի հենց այդտեղից, սակայն իրականությունն այն է, որ Շիրակի մարզի հանրակրթական դպրոցների գրադարանները դասագրքերից այն կողմ այլ գրականությամբ չեն համալրվում. Ավելին, դեռևս ԽՍՀՄ ժամանակաշրջանից պահպանված որոշ գեղարվեստական գրքերն մոռացության են մատնվել և մղվել հետին պլան։ Դասագրքերն են հիմնականում պարբերաբար ստացվում, գեղարվեստական գիրուկ գրականություն 1-2-3 հատով տարբեր բաներ ենք ստանում մասայական բնույթի կրում։ Աշակերտը պիտի դպրոցում կարողանա օգտվել գրականությունից, գրքերից օգտվել, այդ հոսքը պիտի լինի անպայման աշակերտների և գրադարանի։ Երբեմնի բարի ավանդույթները, երբ դպրոցները համալրվում էին համապատասխան գրականությամբ, իսկ ընթերցասրահներում կազմակերպում էին ընթերցանության ժամեր, մնացել են միայն որպես հին ու լավ հիշողություններ։ Նոր աշխատած տարիներին նույնիսկ մենք ունեցել ենք Սևան Արտուրը տեղադրված, որ երեխան կա հենց գրադարանում կաշտա։ Մենք ունեցել ենք այդպիսի բան եղել է դպրոցում, ես հիշում եմ դա, բայց հետո չի շարունակվել։ Այն ժամանակ, երբ մենք աշխատում ենք, կար համակարգ, և այդ համակարգը կարծում եմ, որ իրեն արտարացրել էր, և այդ համակարգի հիման վրա մենք կարողացել ենք ձեռք բերել այդ գրականությունը, լավ կլինի, որ այդ համակարգը հիմա գործի։ Մանկավարժների վստահեցմամբ մեր օրերում դպրոցականները շատ են հեռացել գրքից և ավելի շատ կարճացել են համակարգչից ու համացանցից, որոնք վերջիններիս խոսքերով համազոշ են գրքին և ունեն շատ վնասակար հետևանքներ։ Սիրում եմ ինտերնետից օգտվել, կարտացել եմ պոճատ աղվեսը, հեքիաթ, կարտացել եմ կամիշ գլխարկը։ Ես հեքիաթների գրքեր չեմ կարդում, բայց կարդում եմ Ժյուլ Վերնի գրքերից խորհրդավոր կղզի գիրքը, դպրոցի գրադարանից չեմ օգտվում, որովհետև չգիտեի, որ կարող ենք օգտվել դպրոցի գրադարանից, համ ինտերնետից եմ օգտվում, համ գրքեր եմ կարդում, հանրապես գրականությունը դա մարդու զարգացման առաջին գրավականն է։ Եվ այսօր, եթե մենք շատ ենք տեղիք տալիս էլեկտրոնային համակարգին, էլեկտրոնային ուսուցմանը, դրա հետ պիտի նաև համակցվի և դեռ ավելին ընթերցանությունը, որ կենտանի գրքի հետ մարդ համակցվի
իր աշխատանքը կատարի ակադեմիկին նույնիսկ անհրաժեշտ է գեղարվեստական քրականությունը կրկի տեսքով կարդալ ոչ էլեկտրոնային պահանջարկ չկա առաջարկի ևս վստահեցնում են պատասխանատուները Շիրակի մարզի կրթության վարչության առաջատար մասնակիցի տեղեկացմամբ դպրոցներում նոր գեղարվեստական քրականությամբ համալրելու ծրագրեր չկան դպրոցների գրադարանները պետության կողմից տրամադրվում է դասագրքեր մեթոդական ձեռնարկներ ամսագրեր Եվ դիդակտիկ նյութեր, իսկ գեղարվեստական քրականությամբ չի համալրվում, համալրվում է միայն դպրոցների տնօրենների ուժերով, իրենց կամ հովանավորների կողմից։ Ինչևէ, փաստն այն է, որ դպրոցների գրադարաններում չկա համապատասխան քրականություն։ Արդյունքում ուսուցիչներն էլ չեն կարող աշակերտներին ուղղորդել ընթերցասրաններ, հետևաբար չեն կարողանան նաև աշակերտներին առավել մոտեցնել գրքին, իսկ կրթության գիտության նախարարության կողմից դեռևս այդ ուղղությամբ ծրագրեր չկան։ Լուսինե Պողոսյան, Արթուր Մաշկայարյան, Աստարաշ